Ախպեր, էս ի՞նչ ենք լսում։ Զուգարանից բան ես վեկալել։ Հա։ Զուգարանից վեկալել եմ իմ մոր նկարը։ Ոչ մի իրան հարգող տղա չէր թողի այդ նկարը զուգարանում գցած։ Ու եթե ստե մեկը կա, որ կարա ինձ դրա վրա բան ասի, հաստատ պատասխան չի կարա տա։ Հա, տենց մարդ կա։ Ախպեր, մենք չենք իմացել, որ էդի մորդ նկարն է եղել։ Իսկ դու ունես քո մոմենտով ուզում էիր աչոք հավաքեիր, հա, արա։ Մի վիրավորի ինձ։ Ես ասում եմ, որ ամաչ ես։ Բայց ես քո հետ չեմ վերջացրել։ Վերևում ես քեզ կասեմ, որ որից հետո։ Չհասկացա, ասինքն լեն զուգարանի թեման է, հա։ Հա։ Սաղը դե եկեք զուգարանի կողմ։ Էս թայֆով։ Դավայ։ Ինչի համար։ Արի սկսեմ։ Հիմա ես զուգարանի մեջը, զուգարանից դուրս քանի մետր հեռավորությունից եմ մոմենտ ինչ որ բան վերցնել։ Մինչև էս բորդուրը։ Դու ո՞վ է որոշի։ Էս բորդուրից էս հո մաքուր է, հա։ Ո՞վ է որոշի այդ սահմանը, ես չեմ ասում։ Հիմա եթե դու ինչ որ մեկի տունը զուգարանից օգտվիս ու ջեբիցդ բան եկնի, չպիտի վերցնես։ Կվերցնես, չէ՞։ Հա, Հրաչ։ Չես վերցնե՞։ Պիտի վերցնես, չէ՞։ Դու ի՞նչ պիտի անես։ Դա պետք է վերցնես։ Մի կսես, դες մարդ չի տեսնի, կվերցնես։ Այսինքն դու համաձայն ես վերցնելու։ Մենակ դե մարդ չի տեսնի, պես չէ՞։ Եթե այդպես չէ սա։ Դու ձեն արեք, տղեկ։ Մինչև մի հատ եմ օբյեկտի զուգարանի մեջ, ջեբերից որ բան եկնի, չպիտի վերցնեք, ժամ է, հեռախոս է, չգիտեմ, ավտոյի բալնիկ է, բումաժնիկ է, շատ գիտեմ ինչ զիբիլ է, չպիտի վերցնեք։ Զուգարանը զուգարան չէ՞։ Էն էլ է զուգարան։ Էդ ուրիշ տեղի զուգարաններ, տես մաքուր զուգարաններ են, հա։ Ցո ամոթ է։ Էս որ տարն է։ Մարդիկ լուրջ բաներ կքննարկեն, լուրջ բաներ կխոսան, ձեզի համար այստեղից ինչ որ բան վերցնելը մոմենտ է, հա։ Հմիստից բան վերցնելը մոմենտ է։ Դե հա։ Դե հա։ Միստից որ վերցնեմ մոմենտ է, հա։ Ասեք բանը։ Խոսացեք։ Լեզուն էդ կուլ տվիք։ Եթե որոշեք ոնց բան պետք է ասեք, գիտեք որից կրնի։ Չամադանդ վեկ կալ գնա, Երևանում վնաս ու վտանգնա, վտանգնա, Երևանում վնաս ու։